Սիրելի հայրենակիցներ, ազգային ժողովը իրավունքի ուժով բաց թողնվեց։ Այս լուծումը իրավական եւ քաղաքական ճանապարհի արդյունք էր, ինչի հետ կապված տարաբնույթ վերլուծություններ, մեկնաբանություններ եղան եւ վերջին իսկ քաղաքական կարևորագույն որպես տրամաբանական դրան շարունակող գործընթաց քաղաքական դա ընտրական նոր օրենսգրքի քննարկումներ եւ նախկինի հետ կապված մի շարք բացերի արձանագրումներ կրկին անգամ Դուք տեսաք, որ Ծառուկյան խմբակցության բոլոր 31 ներկայացուցիչներով մենք եկել ենք, մասնակցել ենք քննարկմանը եւ ամեն ինչ արել ենք, որպեսզի մեր պայմանավորվածությունները չխախտվեն եւ կարողանանք իրոք նոր իրողություններով նոր ընտրական օրենսգրքով գնալ։ Բայց այստեղ ավելի կարևոր է նպատակը, քան թե այն միջոցը, ինչի մասին խոսում ենք։ Մենք մեծ հույս ունենք, որ նոր քաղաքական իրականության մեջ քաղաքական կամքը կա իրոք Հայաստանի Հանրապետությունում դեկտեմբերի 9-ին անցկացնելու ժողովրդավարական ամենաբարձր նորմերին համապատասխան ընտրություններ։ Սա մեր երկրի վարկանիշի համար, մեր երկրի քաղաքացիների համար չափազանց կարևոր գործընթաց է։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը արդեն իսկ ասել է, որ մասնակցելու է առաջիկա խորհրդարանական ընտրություններին եւ մենք գտնում ենք, որ այլևս Հայաստանում հեղափոխությունը իրողություն է։ Այլևս մենք պետք է կարողանանք մեր երկրում տնտեսական հեղափոխություն իրականացնել, սոցիալական իրավիճակ փոխել, կայուն եւ իրական ծրագրեր ներկայացնել եւ այն կադրային ռեսուրսը ներկայացնել, որոնք իզորու են այդ ծրագրերը իրականություն դարձնել։ Սիրելի հայրենակիցներ, դեկտեմբերի 9-ին դուք հնարավորություն կունենաք ընտրելու ձեր կողմից նախընտրելի քաղաքական ուժի եւ քաղաքական ուժի ներկայացուցիչներին։ Մենք ունենք նոր իրականություն եւ ապագան պետք է ավելի լավը լինի։